Այսօր ստանալու են ազգային ժողովի պատգամավորի մանդատ Խոսքը Հարատ Միրզոյանի, առաջին փոխվարչապետ Սփյուռքի նախարար Մխիթար Հայրապետյանի և մշակույթի նախարար Լիլիթ Մակունցի մասին է, և հետևաբար նրանք հետագայում աշխատելու են ազգային ժողովում. Ես ուզում եմ մեր գործընկերներին շնորհակալություն հայտնել կառավարությունում մեր համատեղ աշխատանքի համար և հույս հայտնել, որ ազգային ժողովում նրանք կառավարության աշխատանքի արդյունավետությանը նույնքան առնովազան կնպաստեն և կարծում եմ արժի նրան ծափահարել մեր համատեղ աշխատանքի կապակցությամբ, և քանի որ մեր գործընկերները այսօր կառավարության անդամի կարգավիճակը թողնում են և նոր կարգավիճակ են ստանում, դրա համար էլ մեր այսօրվա նիստի օրակարգը տենց տխուր ու թեթև է։